Too many thoughts on my mind, I can't sleep at night, so I just keep writing. I don't need no help, I don't need opinions, so don't waste my time then. I just been living online, my city don't show me no love and that's fine. Fuck local radio. Բոլորին եթերում Smart Service-ն է, ժողովուրդ։ Այս տեսոլովակում ես ձեզ ուզում եմ ցույց տալ, թե ոնց կարող եք դուք տարբերել օրիգինալ սմարթֆոնը չինական patent սմարթֆոնից։ Դե գիտեք, չինական patent սմարթֆոնները շատ տարածված են։ Եվ կարող են ձեզ հանդիպել եւ կարող են ձեզ առաջարկել ավելի էժան գնով գնել այն որպես օրիգինալ սմարթֆոն։ Եվ դու չիմանալով թե ինչպես տարբերել սմարթֆոնը օրիգինալ է թե ոչ, կարող ես խափնվել եւ գնել այն։ Այս տեսոլովակում ես կաշխատեմ ցույց տալ, թե ինչի վրա կարող եք ուշադրություն դարձնել եւ ոնց տարբերեք սմարթֆոնը օրիգինալ է թե ոչ։ Դե պատրաստ եք, դե սկսենք։ Հիմա ձեզ կներկայացնեմ, թե ինչպես կարելի է տարբերել եւ ինչի վրա ուշադրություն դարձնել։ Առաջինը, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնեք, դա գինն է, քանի որ օրիգինալ սմարթֆոնը միշտ թանկ արժի։ Իսկ չինական patent հրախոսը ձեզ առաջարկում են ավելի մատչելի գնով։ Այստեղից արդեն ձեր մոտ պետք է կասկած առաջանա, որ սմարթֆոնը կարող է լինել ոչ օրիգինալ։ Երկրորդը դա արտաքին տեսքն է սմարթֆոնի։ Տեսեք, այստեղ ես ունեմ սովորական օրիգինալ Huawei P40 Lite, իսկ այստեղ ունեմ ոչ օրիգինալ Huawei P40 Pro Plus։ Հիմա արտաքինից ուսումնասիրենք երկուսն էլ։ Տեսնում ենք, որ կամերաները կան, գույնը տեղն է, եւ արտաքինից մտածում ես, որ սովորական սմարթֆոն է։ Դե իհարկե, եթե գլուխ չեք անում սմարթֆոններից, ապա ձեզ կթվա, թե տարբերություններ շատ չկան եւ սմարթֆոնը իր տեսքը պահել է։ Հիմա սկսեմ տարբերությունները բացատրելը։ Huawei P40 Pro Plus-ը պարտադիր, եթե վերցրել եք ձեր ձեռքը, հենց կարոպկայի վրա պետք է գրած լինի լոգոտիպը։ Ուշադրություն դարձրեք օրիգինալի վրա եւ ոչ օրիգինալի վրա չկա։ Երկրորդը Huawei P40 Pro Plus-ը նույնպես աշխատում է առանց Google Service-ի ծառայությունների։ Այսինքն իրանց մոտ պետք է գրված լինի իրենց բրենդի ծրագիրը, որով դու կարող ես ներբեռնել տարբեր ծրագրեր։ Այսինքն աշխատում առանց Google Service-ի ծառայությունների։ Սա նույնպես հենց կարոպկայի վրա ձեզ պետք է ուշի, որ սա patent է։ Երկրորդը տեսքը։ Huawei P40 Pro Plus-ը ունի ընդամենը երկու գույն, դա սևն է եւ սպիտակը։ Իսկ այս մեկը սիրենավի գույնն է, որը կարելի ասած հենց հիմնականում ասում են, որ ինքը patent է։ Քանի որ սիրենավի գույնով եղել են ընդամենը P40 Pro-ները։ Իսկ P40 Pro Plus-ը ունի ընդամենը երկու գույն՝ սև եւ սպիտակ։ Հաջորդը տեսքը ուսումնասիրում ենք, տեսնում ենք։ Տեսնում ենք, որ հետևայի կրышկեն պետք է լինի կերամիկայից, բայց այստեղ պլաստիկ է եւ շատ էժանագին պլաստիկ, քանի որ շատ հեշտ այն կարելի է վնասել, ամրություն չի տալիս։ Նայում ենք կամերաներին, նայում ենք դինամիկներին, նայում ենք, որ եթե սմարթֆոնի վրա առկա են այսպիսի նշաններ, սա նույնպես ցույց է տալիս, որ սմարթֆոնը չինական է, այսինքն patent է, քանի որ օրիգինալ սմարթֆոնների վրա չկան այսպիսի զնակներ։ Հաջորդը, եթե սմարթֆոններից մի քիչ գլուխ հանում եք, ապա կիմանաք, որ հիմնականում արդեն նորագույն սմարթֆոնների վրա միշտ տեղադրում են Type-C բնիկները։
օրինակ Huawei P40 Pro բրենդի վրա պետք է լինի Type-C զայրկա դնելու վիխդը, իսկ այստեղ USB micro է։ Ուշադրություն դարձրեք։ Այսինքն ցույց տամ, որ տեսնեք տարբերությունները USB micro եւ Type-C։ Հաջորդը Huawei P40 Pro-ի մեջ բացակայում են նաուշնիկների տեղը, իսկ այստեղ առկա է։ Սա նույնպես վկայում է, որ սա չինական պատենտն է։ Սա միայն արտաքին տեսքից։ Իսկ հիմա միացնենք սմարթֆոնները։ Միացնելուց հետո դուք արդեն տեսնում եք, որ կա որակային առումով էկրանների տարբերություն։ Երբ միացնում եք, տեսնում եք, որ սմարթֆոնը լինելով ֆլագման, բայց միանում է շատ դանդաղ, սա արդեն ձեզ պետք է ուշի, որ այն պատենտ չինական բրենդի կարող է լինել։ Հաջորդը, հենց միացրեցիք, տեսնում եք, որ արտաքինից նորմալ միացավ, տեսքը Huawei բրենդի է, բայց Huawei P40 Pro Plus-ը դիմացի կամերան հենց մեջտեղում է, բայց օրիգինալի վրա այն պետք է լինի այս ձախ ուղլում եւ պետք է լինի 2 հատ, իսկ այստեղ ընդամենը 1 հատ է։ Եվ ցույց է տալիս, որ այս բրենդը չինական պատենտ է։ Օրինակ սա ավելի փոքր մոդելն է, P40 Lite-ն է, բայց կամերան հենց ձախ կողմում է եւ մի հատ է։ Հաջորդը, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնեք։ Էկրանին նայեք ուշադիր, այս ներքևի մասը էկրանը փոքրացված է, իսկ օրիգինալների մոտ այն պետք է շատ փոքր տարածություն մնա։ Ստեղ շատ է տարածությունը թողած, այստեղ քիչ։ Ուշադրությունը դարձնում եք էկրանների որակին։ Հաջորդը, տեխնիկական բնութագրերին եք ուշադրություն դարձնում, այսինքն երբ բացեցիք, ինչ եք առաջինը նկատում, որ այստեղ կա Play Market-ը, իսկ օրիգինալի մեջ պետք է այն բացակայի։ Օրիգինալի մեջ պետք է լինի App Gallery-ն։ Եթե այսքան էլ չհամոզեցին ձեզ, որ իմանաք պատենտ է թե ոչ, ապա շարունակում եք տեխնիկական բնութագիրը ուսումնասիրել։ Այսինքն կարող եք ներբեռնել ինչ-որ ծրագիր, ես ձեզ խորհուրդ եմ տալիս ներբեռնել ընդամենը 2 ծրագիր։ Դա Play Market-ից Copy-Z-ն է եւ AIDA 64-ը։ Ներբեռնում ենք Copy-Z-ը, բացում ենք, այստեղ միանգամից սմարթֆոնի ամբողջ տեխնիկական բնութագիրը տալիս է։ Այստեղ տեսնում ենք, որ ճիշտ է, սմարթֆոնը աշխատում է 8 միջուկայինով պրոցեսորով, բայց ի տարբերություն օրիգինալի, այստեղ արդեն շատ թույլ պրոցեսոր է դրած, որը աշխատում է 1.3 GHz-ով, իսկ օրիգինալում այն ավելի հզոր է։ Շարունակում ենք։ Այստեղ տեսնում ենք էկրանի չափսերը, ցույց է տալիս, որ ընդամենը էկրանը 4.67 դյույմ է, բայց օրիգինալում այն պետք է հասնի 6.3 դյույմի մոտավոր։
Տեսնում ենք տեխնիկական բնութագիրը եւ հասկանում ենք, որ այն իհարկե պատենտ սմարթֆոն է։ Copy Z-ից հետո մի հատ ստուգում ենք AIDA 64-ը։ Մտնում ենք սիստեմա, տեսնում ենք, որ ճիշտ է, մոդելը գրած է P40 Pro Plus։ Շնում ենք ներքև եւ ինչ ենք տեսնում, այստեղ այս ծրագիրը հիմնականում ցույց է տալիս, որ հեռախոսի օզոն 1 GB է։ Իսկ հեռախոսի հիշողությունը ընդամենը 1.5 GB։ Բայց երբ մտնում ենք արդեն կարգավորումները սմարթֆոնի, մենք այստեղ տեսնում ենք, որ սմարթֆոնը ցույց է տալիս, որ ունի 4 GB օզու եւ 256 GB հիշողություն, ինչը ցույց տալիս է, որ սմարթֆոնը կեղծ է, պատենտ է։ Նաեւ մի քանի էջեր թերթերուց դուք ինքներդ զգում եք, որ այն շատ դանդաղ է աշխատում, քանի որ պատենտ է։ Հաջորդ ձևը դա պետք է ստուգես սմարթֆոնի կամերաները, այսինքն մտնում ես կամերա, այստեղ այն 5 հատ կամերա ունի, պետք է որ շատ բարձր որակի նկարի։ Կատարում եք ընդամենը մեկ նկար ու նայում եք այդ նկարի ծանրաբեռնվածությունը։ Նկարել է ընդամենը 532 կիլոբայթ հիշողության տեղ զբաղեցնելով, որը ահավոր շատ թույլ կամերայի տպավորություն է տալիս, քանի որ երբ սմարթֆոնը օրիգինալ է լինում, նկարում ես նկար ու նայում ես, այն ամենակիչը պետք է զբաղեցած լինի, ուշադրություն դարձրեք 1.3-ից մինչև 5-6 մինչև 10 MB հիշողություն, եթե կամերաները շատ լավ որակի են աշխատում։ Հաջորդը, բացի ծրագրային ստուգումներից, դու արդեն պետք է ուշադրություն դարձնես սմարթֆոնի ակումուլյատորին, որը նույնպես օրիգինալը պետք է ավելի երկար դիմանա, իսկ չինական պատենտը ավելի շուտ կնստի։ Հաջորդը ձեզ կասեմ մի գաղտնիք, որը կարող եք փորձարկել չինական սմարթֆոնների վրա։ Մտնում եք զանգերի մեջ, հավաքում եք այս կոդը՝ +, վանդականիշ 0, +, վանդականիշ։ Այստեղ բացում է չինական հեռախոսի սիստեմայի մենյուն։ Իսկ օրիգինալների մեջ նայեք +, վանդականիշ 0, +, վանդականիշ։ Այն ոչինչ չի բաց։ Կարող եք հիշել այս կոդը եւ երբ սմարթֆոն եք ուզում գնայեք, հավաքեք եւ համոզվեք հեռախոսը չինական է, պատենտ է, թե ոչ։ Այս կոդը ցույց է տալիս, որ սմարթֆոնը հավաքված է Չինաստանում, քանի որ նրանք օգտագործել են տարբեր տիպի հեռախոսի ծրագրավորումներ, որպեսզի ստանան Huawei-ին համապատասխան ծրագիր, որպեսզի կարողանան ձեզ խաբել եւ վաճառել այդ սմարթֆոնները։ Եթե հավանեցիք այս տեսանյութը, ապա եթե բաժանորդագրված չեք մեր YouTube էջին, անպայման բաժանորդագրվեք, լայքեք եւ իհարկե սեղմեք զանգի կոչակը, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա ավելի հետաքրքիր տեսանկարանումները սմարթֆոնների մասին։ Շնորհակալություն, որ դիտեցիք, հաջողություն ձեզ։